Ալբանիայի Դուրրես քաղաքում ավարտին մոտեցող ծանրամարտի մինչև 23 տարեկանների և երիտասարդների առաջնությունում 86 կիլոգրամ քաշային Հայաստանի կանանց հավաքականի անդամ Լիաննա Գյուրջյանը Եվրոպայի երիտասարդական առաջնությունում գրանցելով երկամարտի 232 կիլոգրամ արդյունք, հռչակվեց չեմպիոն։ Երիտասարդ ծանրորդուհին պոկում վարժությունում գլխավերևում պահեց հաջորդաբար 95, 100 և 102 կիլոգրամ կշռող ծանրաձողը, հրում վարժությունում՝ 125 և 130 կիլոգրամ, այս վարժությունում նա կրկին առաջինն էր։ Նույն քաշային կարգում հանդես եկող Էմմա Պողոսյանը երկամարտի 241 կիլոգրամ արդյունքով Հայաստան կվերադառնա կրկին ոսկե մեդալով։ Գերծանր քաշային Ալինա Սուքիասյանը գրավեց հինգերորդ տեղը երկամարտի 217 կիլոգրամ արդյունքով։ 110 կիլոգրամ քաշայինների պայքարում Միշա Մելքոնյանը երկամարտի 351 կիլոգրամ արդյունքով յոթերորդն է։